Այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներում են իրականացնում հակահամաճարակային միջոցառումներ, որպեսի պատշաճ կերպով դիմավորեն նոր ուսումնական տարին։ Ինֆորմացիոն վահանակների միջոցով, հետաքրքիր հումորային ինչու չէ և նաև իրազեկող զգուշացնող վահանակների միջոցով երեխան շատ բան սովորելով կարգ ու կանոնը պահպանի ու կրթական միջավայրում իրեն անվտանգ զգա ամենակարևորը։ Մուտքը առավոտյան երեխաներին դպրոց սկսվում է նրանից, որ մուտքի մոտ տեսակ գծանշումներ կան։ Երեխաները պարտադիր պիտի պահեն այդ հեռավորությունը։ Երեխան պարտադիր պիտի ջերմաչափվի, որից հետո ձեռքերը անպայման ախտահանի ալկոգելով, որ դրված է մուտքի մոտ բուժքրոջ սեղանին։ Նստարանները դասավորված են համաձայն ուղեցույցի։ Յուրաքանչյուր դասարանում 15-ից 17 աշակերտ պիտի լինի, մեր դասարանները կոմպլեկտավորված են մինչև 35 աշակերտ, հետևաբար երկու խմբի պիտի բաժանվեն։ Կարոտել ենք դպրոցը, մենք բոլորս էլ կարոտել ենք և ուզում ենք գանք։ Դասերը լինելու է 6 օր, 5 օր ուրատեղը դիմակներով և իրարից հեռու նստած։ Դժվար է լինելու, բայց կսովորենք։ Մենք նախատեսել ենք այս դասասենյակը որպես մեկուսարան և ինչ ենք դրել նկարը վերևում, որ երեխան թեկուս գալիս է մեկուսարան, չիմանա թե ես իմ ուր է եկել, եկել է հաղթահարելու էլի։ Որևէ գործ, եթե մտածենք, սա շատ հեշտ է, այդպես չի լինում։ Որքան սկսում ես այդ աշխատանքների նախապատրաստական փուլը անցնել և պատկերացնում ես, թե ինչպես պիտի իրականացնես այդ պրոցեսը, այնքան նաև նոր մտքեր են գալիս։ Համավարակը չի խանգարելու, որպեսի աշակերտները պատշաճ կրթական միջավայրում օգտվեն կրթության իրենց իրավունքից և ստանան հիմնարար կրթություն։